Եթե դու ծնվել ես 80-ից 90-ականներին, դու մեծացել ես մի աշխարհում, որն այլևս գոյություն չունի։ Ժամանակ, երբ ընկերությունը պարզապես դուռը թակելով հյուր գնալն էր, ոչ թե տեքստ ուղարկելը։ Երբ շաբաթ առավոտները մուլտֆիլմեր նայելու համար էին, հստակ որոշված ժամին, առանց ետ-առաջ տալու հնարավորության։ Երբ բակում շատ խաղալուց հետո պարզապես մամայի կանչով կամ մութը տեսնելով, չուզենալով գնում էիր տուն։ Բայց ահա թե ինչն է քո սերունդը դարձնում յուրահատուկ։ Դուք կամուրջն էիք։ Վերջինը, որ ապրել է կյանք առանց տեխնոլոգիայի։ Եվ առաջինը, որ ապրեց ու սկսեց ադապտացվել նոր աշխարհում։ Սկսեց ապրել փլեյերների, SMS-ների ու dial-up-ի աշխարհում և հետևեց աշխարհի տրանսֆորմացիային՝ դեպի ավելի արագը, աղմկոտը ու փախնելու համար երբեմն անհնարինը։ Ու գուցե դա է պատճառը, որ 80-ից 90-ականներին ծնվածները հոգու խորքում տանում են մի թաքուն թախիծ՝ նոստալգի, դեպի պարզություն ու թեթևություն, քանի որ այս սերունդը իր մեջ տանում է երկու արդեն